Dacă ți-ai stalis, ai un amboc cortun tață, vor ierku tari șarna, care a pohutunit an mi-a peseto, te reunenum sa man andra candata nișur. Ăsta vor aș porța getneri, ișhanuțiun nere, porțumen unenal, caravareli, liovin, verea hăscheli, sa man andra candata, vor o vete, feta gaium, mici petacan care vor ucea în bazmativ pasta tăter, ai tu un naev, razmavarea can, neșana cuțean, am vătan cuțean, et capați harțeri, vor un pasta tuhten, dar nalu. Եվ միգուցե օրենքի նախագիծ են դառնալու կամ համաձայնագրեր են կնքվելու, դրանք սահմանադրական դատարանի քննարկման առարկա են հետագայում հանդիսանալու։ Նույնը վերաբերվում է նաև Ղարաբաղյան հիմնահարցին, որ որևէ լուծման դեպքում այն կարող է քննարկման դրվել սահմանադրական դատարանում, ինչու ոչ նաև հիմա աշխարհակաղակական տարբեր կենտրոնների դրդմամբ որոշ քաղաքական ուժեր, նաև իշխանության ներսում որոշ ներկայացիչներ, հասարակական կազմակերպությունների ներկայացիչներ անընդհատ քննարկում են եւ այն թեզն են առաջ քաշում, որ Հայաստանից պետք է դուրս բերվի Ռուսաստանի ռազմաբազան, ռուսական ռազմաբազաները, որոնց հետ կա համաձայնագիր։ Հիմա նման հարցերի դեպքում սահմանադրական դատարանն ինչ անելիք ունի եւ եթե որևէ բան փորձեն իշխանությունները փոփոխության ենթարկել կամ առաջ քաշել որևէ փաստաթուղթ, սահմանադրական դատարանն անելիք ունի թե ոչ։ Ձեր հարցադրումից ես կվերցնեմ իրավական ասպեկտը, որովհետեւ դա ուներ, ձեր հարցադրումը ուներ ինչպես քաղաքական ասպեկտներ, այնպես էլ իրավական ասպեկտներ։ Այո, նշեմ, որ միջազգային պայմանագրերի մինչև վավերացում ազգային ժողովի կողմից դրանց համանդրականության հարցը պետք է քննության առարկա դառնա համանդրական դատարանում։ Օրինակ, նույն ձևով Ռուսաստանի Դաշնության հետ Հայաստանի Հանրապետության տարածքում ռուսաստանյան ռազմակայանի մասին պայմանագիրը, պայմանագրի ժամկետի երկարաձգման վերաբերյալ միջազգային պայմանագրի պայմանագրում ամրագրված պարտավորությունների համանդրականության հարցը 2011 թվականին համանդրական դատարանը անդրադարձել է։ Կայացրել է որոշում, այդ միջազգային պայմանագրով նախատեսված էր, որ գործողության ժամկետը երկարաձգվում է։ Համանդրական դատարանը այդ որոշման նախագծի այդ զեկուցող դատավորը եղել եմ ես, որոշման մեջ արտահայտել է կոնկրետ իրավական դիրքորոշում, հստակ նշելով, որ այդ պայմանագրում ամրագրված պարտավորությունները համապատասխանում են սահմանադրությանը, եւ արտահայտել է իրավական դիրքորոշում, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, քանի որ միջազգային իրավունքի սկզբունքներին եւ նորմերին համապատասխան պետությունների միջեւ ապահովում են բարի դրացիական եւ փող շահավետ համագործակցություն, միաժամանակ ուղղված են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ամրապնդմանը, արտաքին սպառնալիքների դիմակայմանը, տարածաշրջանում խաղաղության եւ անվտանգության հաստատմանը։ Որևէ փոփոխության դեպքում, այսինքն որևէ փոփոխության դեպքում համանդրական դատարանը պետք է այդ պայմանագրում, եթե կատարվի փոփոխություն, չեղարկվելու, ժամկետները կրճատելու կամ այլ փոփոխություն իրականացնելու, այդ պարտավորությունների համանդրականության հարցը համանդրական դատարանը նորից պետք է անդրադառնա։ Եթե անդրադառնա, պիտի անդրադառնա իր իրավական դիրքորոշմանը, թե ինչ փոփոխություն է եղել համանդրության մեջ, որ փոփոխում է նաև իր իրավական դիրքորոշումը այս մասով։ Նույնը վերաբերվում է նաև, ասենք, Ղարաբաղյան հիմնախնդրի նույն այն պայմանագրի բովանդակությունից եւ բնույթից կախված կլինի, թե դա քննարկման առարկան պետք է լինի համանդրական դատարանում, թե ոչ, եթե դա վավերացման ենթակա պետք է լինի ազգային ժողովի կողմից, որպես միջազգային պայմանագիր եւ համանդրությամբ նախատեսված շրջանակներում պայմանագրերի, դրանց համանդրությունը հստակ նախատեսում է, թե համանդրական դատարանը այդ մասով եւս ինչ լիազորություններ ունի։